Նաև ուզում եմ ձեր ուշադրություն հրավիրել այն հանգամանքին, որ պատիվ ունեմ Դաշինք ունի նաև միջազգային լայն աջակցություն, մի շարք իր միջազգային գործընկերների կողմից, իսկ սա խոսում է այն մասին, որ մենք նաև արտաքին քաղաքականության ակտիվացման մեր երկում և բազմակողմ համագործակցության տարբեր գործիքակազմում շատ արագ կարողանալու ենք ոտքի կանգնեցնել Հայաստանի Հանրապետության արտաքին գործընկերությունը, վստահություն ձեռքբերել, պատվով և արժանապատիվ համագործակցություն սահմանել, դրանով իսկ ինչպես անվտանգության, այնպես էլ տնտեսական, քաղաքական, մշակութային զարգացման համար շատ արագ մեծ տեմպերով հիմքեր դնել։ Կապիտուլյանտը ինչ է կարում, իրավունք ունի խոսել արտաքին քաղաքականությունից։ Արդեն 15 օր է չկա արտգործնախարարություն։ Սա խայտառակություն է։ Սա չտեսնված խայտառակություն է, չլսված խայտառակություն հանրապես միջազգային հարաբերություններում և ընդհանրապես որևէ սուվերեն պետության պատմության ընթացքում։ Արդեն շուտով կլինի մեկ ամիս Հայաստանի Հանրապետության տարածքում, ինքնիշխան տարածքում գտնվում են ադրբեջանական շուրջ 1000 զինյալներ։ Այն դեպքում, երբ որ պատերազմի ավարտից հետո դեկտեմբերի կեսերին ըստ կապիտուլյանտի ստորագրած կապիտուլացիոն հայտարարության, երբ որ զորքերը պետք է կանգնեին այնտեղ, որտեղ որ կանգնած են, և Ադրութի շրջանի հին թաղեր և Խծաբերդ գյուղերի հատվածում մեր զինծառայողները, արդեն իսկ մարտական գործողություններ չիրականացնող զինծառայողները, ձերբակալվում և գերեվարվում են որպես պատասխանի հանցագործներ, և այսօր էլ նրանց դատավարությունն է գնում այս օրերին։ Իսկ դրա փոխարեն մայիսի 12-ից առ այսօր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում վխտում են ադրբեջանցիները, իսկ կապիտուլյանտը բուտերբրոդներ բաժանելով 2000 մարդ վերցրած Հայաստանի Հանրապետությունով մեկ կապիկություն անելով հիմա էլ հայտնվել է Սյունիքում։ Ինչի համար է հայտնվել, ումից է ինչ ուզում, ում է ինչ ապացուցում, խորացնում է հայ մարդու խայտառակությունը։ Մենք թույլ չենք տալու, մենք վերադարձնելու ենք հայի պատիվն ու արժանապատվություն։ Հայը պատիվ ունի, հայը անպատիվ չի։